Schnuller gibt's nicht. Schnuller kann wohl als Iranakin, jegliche Geister, wohl besitzt an einer Sanduzunde zu Tag, als ich habe zu Nerin, je Apatuzek, wohl mink Cenk Morazel und Cenk Andurzelu. Ես այսօր ձեզ նորություններ չունեմ ասելու։ Ես վստահ եմ, որ դուք, ես, մենք չենք մոռացել, թե ինչ է դավաճանն արել մեր երկրի ու մեր երեխաների հետ։ Բայց այն ինքը մոռացել է։ Երկու օր առաջ տեղի ունեցավ մի իրադարձություն, որը ցանկացած առողջ մարդու կհասցնի խելագարության։ Կառավարության նիստի ժամանակ գերագույն գլխավոր դավաճանը հոգին կեղ խեղված տահակը հազարավոր զոհերի ու վիրավորների գլխավոր պատասխանատուն ու մեղավորը հումոր արեց, ժպտաց, կատակեց ու հետո անցավ մյուս հարցի քննարկմանը, կարծես ոչինչ էլ չի պատահել։ 100 օր անց, պատերազմից 100 օր անց նա վերագտավ հումոր անելու ես ժպտալու կարողությունը, նա ծաղրում է մեզ, ասելով, որ ես մոռացել եմ ինչ է եղել, իսկ դուք ինչի չեք մոռանում։ Դրա ապացույցն այն է, որ երեք արդեն Արցախին Ադրբեջանի դեմ քարոշչությանը ամենամեծ վնաս տված, Արցախի համար օգուտներ տված եւ ադրբեջանական քարոշչությանը վնասներ տված մարդկանց, Կարեն Բեկարյանին ու Արասնե Աթալյանին ապօրինաբար ձերբակալեց, հիշեց լավորերը, ապօրինությունները եւ մեզ բոլորիս ասում է, ինքն ուզում է, որ մենք մոռանանք, որ ամանորի գիշերը Երևանում հազարավոր մայրեր իրենց սպորտիներին քաղցրավենիք ու ուտելիք էին տանում։ Նա ուզում է, որ մենք մոռանանք, որ անհետ կորածների ծնողները մոռանան, որ իրենց երեխաներին հողին չեն անձնել։ Արդյոք հնարավոր է սա մոռանալ։ Նա ուզում է, որ մենք մոռանանք, որ պատերազմի ավարտից հետո ինքը սպանել է իր անտարբերությամբ մեր 6 զինվորների, ովքեր անտառներում մաքարելով, կյանքի ու մահվան պայքար տալով, կենթանի էին մնացել, ողջ էին, իսկ նա բացարձակապես ոչինչ չարեց նրանց փրկելու համար։ Նա ուզում է, որ մենք մոռանանք մեր գերեվարված եղբայրներին։ Նա ուզում է, որ մենք մոռանանք, որ պատերազմի ավարտից հետո տասնյակ գերիներ ունենք, կին գերիներ ունենք, որոնք դժողք են ապրում ադրբեջանական բանտերում, որոնց ընտանիքներում շարունակական սուք է, արդյոք հնարավոր է սա մոռանալ։ Նա ուզում է, որ դուք հավատաք, որ Արցախը տալով մեր պրոբլեմներն ավարտվել են, որ մենք էլ խնդիր չունենք, իսկ իրականում անզորության, անպաշտպանության, անտերության զգացումը բրդել է մտել է բոլորի հոգիներն ու սրտերը։ Ամենապաշտպանված այս երկրում այսօր դավաճանը ինքն է ու իր արունոտ ոհմակը, միայն իրեն են պաշտպանում։ Նա ուզում է, որ մենք մոռանանք Արցախի կարգավիճակն ու վիրավոր Արցախը։ Հնարավոր է սա մոռանալ։ Նա ուզում է ձեզ խաբել հերթական անգամ։ Նա ուզում է ասել, որ մեր հազարավոր տղերքի արյան գնով բացված սահմաններով տնտեսական աշխուժություն կմտնի։ Ուզում է մոռանանք, որ բաց սահմանները մեզ ստիպելու են ավելի պինդ փակել մեր դռները, որովհետև չգիտենք, բաց սահմանից հետո թուրքը որ կողմից կմոտենա մեր պինդ փակված դռանը։ Նա ուզում է, որ աշխարհով մեկ սփռված հայերը ապրեն հոգիները ճնշված, թասիբները վիրավոր, արժանապատվությունները թուրքի կողմից ոտնատակ տրված։ Նա ուզում է բոլորիս ասել, որ բոլորս ապրում ենք իրպես
անթասիկ, այդպես են կապրելու։ Նա ուզում է, որ Գեղամը մորանա իր 18-ամյա որդուն, որ հանգչում է Եռաբլուրում։ Նա ուզում է, որ տիկին Լուսինեն մորանա, որ հոկտեմբերի 18-ից տեղյակ չի որտեղ է իր կոլյան։ Նա ուզում է, որ ես մորանամ, որ ես չգիտեմ որտեղ է իմ զարմիկը, գերի է, թե անհետ կորած։ Մորանալու ենք սա։ Դե եթե չենք մորանալու, ուրեմն ուզում եմ ասել ձեզ, ժամանակն է, ժամանակն է դավաճանին ու իր արյունոտ ոհմակին ցույց տալ, որ չենք մորանալու, չենք համակերպվելու, չենք ծնկելու, ապրելու ենք հիշելով։ Պատերազմը չի ավարտվել, քանի դեռ դավաճանը կա։ Սուքը հավերժ է, քանի դեռ դավաճանը կա։ Եվ ուրեմն, մենք բոլորս պիտի հիշենք մի բան, այսօր վատ եղանակների վերջին օրն է, խավարին միշտ հաջորդում է լույսը, մենք պիտի շարժվենք դեպի լույս, հանուն արժանապատվության, հանուն պետության, հանուն ընկած ու ապրող հերոսների, հանուն Հայաստանի պատիվը բարձր պահած հայերի, հանուն այն Հայաստանի, որ վաղն է գալու, դեպի վերածնունդ, դեպի լույս, դեպի Հայաստան, առանց Նիկոլ, Հայաստան, Հայաստան,